Նա ով եկել է, կյանքս լքել է, բախտս թեքել է ինքն իր բախտին։ Ավտոդրայվը հյուր է գնացել մի հին երևանցու, Գյորգի Սարգսյանին։ Ավարտել եմ Մոսկվայի տրանսպորտային ինստիտուտը, ինժեներ եմ տրանսպորտի։ Փոքր ժամանակվանից եղել եմ մեքենայի սիրահար և առաջի մեքենաները իշնորիվ հորս։ Եղել եմ իմ մեքենաները, առաջի Մոսկվիչը, առաջի Պաբեդան, Զիմը, 21 մեքենաներ, Վոլգաներ, 3 հատ եմ փոխել։ Դրանից հետո 61 թվականի ամերիկյան ցուցահանդեսից հետո ամերիկյան մեքենաները մեջների փոքր գաբարիտով չայկայի նման Ford Taunus, այդ առաջի մեքենան ամբողջ Անդրկովկասում իմս է եղել։ Ու վերջում էլ էս Նիվա մեքենան է։ Այնինչին Գյորգին բոլորի պես ուղակի Նիվա է անվանում, 2001 թվականի արտադրության Lada 4x4 Նիվա է։ Գյորգիի ձեռքով մեքենան անցել է մոտ 500 դետալային ձևափոխության միջով, ինչի մոտավոր արժեքը կազմում է 25,000 ԱՄՆ դոլար։ Սա իհարկե ոչ թե tuning է, այլ մեկ այլ մոդայիկ բառով ասած styling։ Կարող է հարցեք ինչի Նիվա։ Առաջինը ես դատար գարաժը Vat Primeta-ա, երկրորդն ինձ այդքան մեքենան չէր հետաքրում, ինչքան ասենք թե հավաքում ենք ստեղ, բաժակով ենք խոմ, պրոստը փոքր գաբարիտով, որ չխանգարի մեր շարժես գարաժի մեջ։ Եվ ամենակարևորն էլ այն ժամանակ, որ 2001 թվական դեր երկրի վիճակը լավ չէր, որ մի բան լինի, կնոջը զերը չբռնեմ, ոտով ընգնեմ, ուրիշի մեքենայի հետևից գնամ, մի մեքենան լինի, նստենք, մենք էլ այդ փախի ժամանակ թողնենք գնանք։ Իսկ ինչ վերաբերում է այսօրվա վիճակով, թե դա ինչ արվել սրա վրա, որպես լյուբիցել դիզայներ, ասենք թե իմ ձեռքով ամեն ինչ, ինչ որ էստեղ տեսնում եք, սա իմ ձեռքով է սա կատարված, մի հատ վարպետի ձեռք ստեղ չի կպել։ Վարպետենն ա եղել, որ նստել է սեղանի շուրջի կոֆի ա խմել։ Հիմա այն, ինչ վստահ ենք ձեզ ամենաշատը կհետաքրքրի, ոսկեգույն դետալները բացառությամբ թափքի երկայնքով ձգվող գծերից ոսկեջրված են։ Niva Volgolada, Niva Volgolada, крошится пороги, как плитка шоколада. Он свеж, ты знаешь, этот трек врубает. По Москве с мощным ревом свой вас гоняет. Полтора литра под капотом у авто. Обороты скачут вверх-вниз, что-то не то. Но это же Niva Volgolada. Калеян, да, 1430-а. Որը Նիվայի համար շատ չհամապատասխանող համար է իրեն, որը վտանգավոր է եւ երթևեկելու եւ ասենք թե պավարոտ բանի ժամանակ։ Ինքը գործարանը ամիջապես զակազով կալյոսներին նա ինքը փոխում է բանդաժներով ու պակրիշկաներով, նա փոխում է, լայնացնում է Կալենյան 1430-ով 1470-ա սարքում եւ դուրս է գալի մեքենայից դուրս։ Ոնց որ G-կլասի դա դուրս, G-կլասի Մերսեդեսի չափսերը միլիմետրով նույնն են, մեջը եւ դուրսը, բայց նա բարձր է։ Գործարանը G-կլասը ինքը այս կողքերը ունի կրելոյի բերաններին ավելացրած պլանկեք ունի, որ իրան լայնացնում է, իսկ գործարանը սրա վրա դնում է պլասմասայի պլանկաներ, ես դա ունեմ, բայց նա գեղեցիկ չի։ Ոստի իմ առումով ինչ արված, ստեղծել մի բան, որ ես մեքենա պակիսկատների լայնությունը դեպի դուրսը կոտրվի։ Ես սա եմ իմ իմպրովիզացիայով, ես դուգեքն եմ դրել։ Իսկ ես վերաբերում եմ սա G-կլասի Grand Edition մարկայի, որը 400 հատ արտադրվել, դրա վրա ես վերցրած 1000 դոլար արժողությամբ։ Ես նա կտրտել թափել եմ, վերցել եմ միայն այս կտորները, չնայած ես կարա ինքս սարքեի, ոնց որ սա է եղել, բայց որ պատրաստ էր, մի քիչ անհամաչափ էր դրա վրա դրասը, ես կանդիցիայի եմ բերել, տեղադրել եմ, սա իմ տեղադրածն օրից, որ ես ձևով մի հատ G-կլասի, որ ձեռք չի տված, միայն սա է։ Հետո ես տեղադրել եմ G-կլաս 12 թվականի ֆարերը 1400 դոլար արժողությամբ իրեն ամեն ինչով, նա բայց G-կլասի վրան շատ մեծ է։ Ես սա կդրել եմ, բարձրացրել եմ էստակը իմ իմպրովիզացիայով, բարձրացվել է վերև, դե G-կլասի ֆար տստոպները այսքան փոքր բանա, սա ավելի սիրուն կլինի, որ վերև բարձր մեծ լինի, բայց մեծը չէր կարող, որտեղ բագաժնիկը կապնում աստեղ, ես իմ ձեռքով կդրած դրածնա, գսնել Գյորգի Սարգսյան ես եմ իմ, սա լատունա ոսկե ջրած։
Ոչ սեվան էլ է, դեմ առանձնապես դրա իմ այսքան բանի մեջ եմ դրա ոսկե ջուրան էլ ինչա։ Չարչարանքը գնացել է ահա որ տոսա մի օրվա համար չի, մի օրում չի եղել սա, դա եղել է դե 2001 թվականից մինչև հիմի չարչարանք ա վրան գնում, մի հարգողը կհարգի, մնացածն էլ կասի ինչի համար է սարել։ Դե հիմա ինձ թվում է որ համար ավարտվեց այդ ամեն ինչը, բայց երևի մի բան էլ դուրս գա, օրինակ այս վերջերում դուրս տվեց, եկավ այս հալիները։ Դե հալիները գարաժում մեծ է Երևան, բայց դրսում որ նայում ենք սա այդքան էլ մեծ չէ։ Հիմա այդ մեծությունը կոչելու համար ես սա իմ իմպրովիզացիան է, էներգի ստրացա վրան։ Հետո սրա էլ է դժվարությամբ դրվել, իր անսկերը չի համապատասխանում։ Ես ինչ կա այս մեքենայի վրա, մի հատ անց բացի շիթերից, մեկ էլ լյուկից չի ծակված։ Ես բոլորը կարան վրայից փոքեմ թափեմ, մի հատ անցք վրեն չկարված։ Չեմ բանարել, փչացրել։ Իմ Ford մեքենան, ես որ շուռ եկա, սրանից մի հատ դրա վրա կար։ 63 թվականից սա մնացել էր իմ ոտ, հիշողություն։ Ինձ համար մի հատ կռիլո սարկեց Արև անունով Երզակի վարպետ Սասունցի Դավիթի արձանի Չիգան կանողը, որ Սասունցի Դավիթի արձանը Պանզիա հեծյալից հետո Լենինգրադի երկրորդն է համարվում, որ տեղը չի երևում, թե դա ինչ վարպետ է։ Իմ համար ինքը մի հատ կռիլո սարկեց, բայց սա վրեն չդրեց։ Ես մնացել եմ, սրանից ես սարկեցի 6 հատ ու դրել եմ այնտեղ համ հիշողությունը համ էլ։ Հետո սա ինչ որ դեղի մաս տեսնում եք, սրանից սրանք բոլորը ոսկե ջրած են։ Սա դնում եմ, որպեսզի ջուրը չխփի մեջ անձրևի ժամանակ։ Գործարանը ինքը տեղադրում է սա պլաստմասայից։ Եվ գործարանը, եթե դեո այնտեղ լինեք, պատպերով ինքը բոլորը լրիվ շարում է վրան։ Եվ գինը բարձրացնում է մինչև այն ժամանակ, որ 6000 էր գինը, մոտ 12000 կանդիցիաներով բանով։ Ես հեռու եմ գնացել դրանից, ես ամեն ինչ ինձ եմ արել, որ ոչ սրան նմանվի, ոչ էլ G-class Mercedes-ին։ Եվ ստացվել է այս ֆակտուրան։ Սա ներժի ծեծած սարկած դրացած է։ Ամորտիզատորն էլ փոխած ճապոնականա դրված։ Տակը ես չեմ հավանել իր զաշիտնիկը ներժի դրած։ Եվս մի հետաքրքիր փաստ։ Անվադողերի ճնշումաչափերը ի սկզբանե պատկանել են սովետական կինոյի ամենահայտնի կասկադյորներից մեկի Ալեքսանդր Միկուլինի Ֆերարին։ Անվադողի վրա դրված զալատնիկը, որը իտալական արտադրանք է եւ ինձ նվերատվել 80 թվականներին Սաշա Նիկուլինը առաջի կասկադյորը աշխարում։ Այս վիճակով ինքը սպիտակ է, թույլ ասեմ, ճնշումնիչավ ապրոմիչապես կարմր է ինքը։ Եվ 1.7 իջնելու դեպքում արդեն քեզ ցույց է տալիս, որ անվադողը արդեն ճնշում միջած է։ Ի տարբերություն արտաքինի, շարժիչը համարյա գործարանային վիճակում է։ Կապոտի տակ նույն 1.7 տասնորդական լիտրանոց շարժիչն է, բայց դեպի սովետական անցյալ փոքրիկ քայլով ինժեկտորը փոխարինված է գազարարով։ Դրա հետևանքով թուլացել է շարժիչի հզորությունն ու ավելացել է բենզինի ծախսը։ Ինչ եք կարծում որքան, ասենք 20 ձիաուժ և 5 լիտր, կամ 10 ձիաուժ և 2 լիտր, ոչ, 1 ձիաուժ և 0.1 տասնորդական լիտր։ Չնայած այս մեքենան 2400 տոլյատից Երևանը 60 կիլոմետր Երևանում է սակշվել, Դանգրատի վրա կանգնած, ես ինչ ասում եմ, ամիսը մեկ աշխատասում եմ այս մեքենան, դրա համար ինժեկտոր ինձ դժվարություն էր, բերեցինք նոր մեքենա լրիվ, կարբուրատորին նրա վրա ես դրեցինք սա, ինժեկտորը դրեցինք նրա վրա։ Ով որ ունեցի ինժեկտորն ա, ինքը ինժեկտորն ա գովում, ով սրանից ա ունեցել, կարբուրատորին ա գովում։ Բայց ով որ երկուսն էլ փոխել են, ազգում ա, որ տարբերություն համարյա չկա։ Դե մի ես դա չեմ փորձել, չեմ մանում, ես Նիվայի այդ վարպետը չեմ, մասնակետը չեմ, բայց ինչ որ իմ ձեռքի տակ որպես տրանսպորտ ես գիտեմ, որ տվյալ վիճակում ավելի սա ձեռնատու է, ձերք աշխատացնելու ձերքի տեղ կա, ամեն ինչ կա, մնացածը ես չգիտեմ էլ ինչի ինժեկտոր, կարող է ուրիշ մեքենա ունեցա, բայց Նիվայի վրա ես դա չեմ զգում, եւ Նիվա ունեցողներն էլ իրենք էլ գիտեն։ Զաշոլք են ամորտիզատորը նորից իմ իմպրովիզացիան իմ սարկածն այսպես, որ այդ զաշոլքից դուրս գանք, մնացածը ստեղ ինչ եմ արել, ունեմ ստեղ դրած հատուկ անջատիչնա, որ մեքենայի հոսանքը լրիվ անջատում է, ակումուլյատրից մտող հոսանքը չերեզ իր մեջ է գնում, ավտոմատ կերպով անջատում է, հոսանքը բաբշե մեքենայի մեջ չի լինում։
Դու մեքենան կանգնացի ինչի համար հոսանք մնա մեջը։ Դա ավելի մեծ առավելություն չի, քան այն պուլտերը, որ անջատում միացնում, որ երեխաներին խաղալիքներով են անջատում միացնում արդեն։ Ես դրա առավելություն չեմ, ավելի լավ չէ՞ սա հոսանքն անջատի։ Ինչ վերաբերում է մնացածին, Նատա ջան, օրինակ իրա բրա ոդկան որ գնում է։ Թելի նման բան է սա։ Ուրեմն ես վրա սիգնալ ունեմ, նորից ձեռք եմ բերել 61 թվականի Գերինգի նացիստական Գերմանիայի Հիտլերի օպերացիա ու կարծեմ շտաբի պետներ Գերինգը, նրա խորֆի վրայի սիգնալներն են, փոշերն են վրան դրած։ Եզակի սիգնալ $5,000 հենց հիմի տվողներ կան շատ։ Նորից օրգանի կողմից ինձ երաշխավոր ուրաս տվել են ինձ այն ժամանակվա սիրենա սիգնալներն են վրան դրած, որ MVD-ի մինիստրի, զամմինիստրների, ԳԱԻ-ի պետի, դիվիզիոնի պետի մեքենաների վրա էր եւ նա համարներով գրանցում էր քո վրա ուրիշին չտալու իրավունքով։ Այդ այլ վրան դրա 4-ը դրու է։ Սա էլ ես միշտ սիգնալը։ Ոշիցը պարոգի, կայք պլիտքը շոկոլադա։ Ում սվեշ, ты знай, это трек врубай. По Москве с мощным рёвом свой вас гоняй. Полтора литра под капотом у авто. Обороты скачут вверх-вниз, что-то не то. Но это Нива Волголада, Нива Волголада. Ոչ պակաս հետաքրքիր փաստ։ Ժամանակ առ ժամանակ մեքենան գործի գցելով Գյորգին ստուգում եւ ապահովում է դրա սարքին վիճակը։ Եվ վերջերս էլ հաշվարկելով, որ տեղում կանգնած մեքենան պիտի մոտ 3000 կիլոմետրի չափով աշխատած լինի, փոխել է շարժիչի յուղը։ Սա Վեապարի գավազանի վրայի խաչն է, ես գրքի նկարից վերցրել եմ, փոքրացրել եմ, սարքել եմ եւ դրասա ԳՍ Գյորգի Սարգսյան հետ իմ անազգանունն է։ Գավազանն ու անվանատարերը բարձր հարգի ոսկուց են, ինչը ընդունված է անվանել Չերվոն։ Դռների վրա, ինչպես բոլոր թյուներները, Գյորգին թողել է իր ֆիրմայի նշանները՝ մի կողմում M class, մյուս կողմում գրված է Մաչալկա։ Ինչու Մաչալկա։ Պեմանուն ավտոները լավ պահելու, նայելու համար Մաչալկա դեմ է գիտենում, ես չեմ ամաչում։ Ստեղ եղել Արամայի Սահակյանը, միջապես սուս կտամ իր գրած վիզիտկայի վրա, շոկ լինի թե Բորան մաքրասեր է մեր ժորան։ Սա էլեկտրոնային սարք է, միչև ես իմ կոդը 2 համարով ես չեմ դնում, մեքենան չի աշխատում։ Գերմանական է, Զապտնի Գերմանսկի, երաշխավորած Ամերիկայի եւ բանի Անգլիայի կողմից սա։ Մեքենան աշխատացնելու համար ված պրիբոր չի։ Մնացածը դիվիզինն է, կոնդիցիոների կնոպկաներն են, տելևիզորն է։ Սա բագաժնիկներում հիմի դրում են մի հատ մեծ չամադան, էկվալայզեր ու ուսիլիցեր։ Այս փոքր սարքը 100 վատ բարձրացնում։ Մեջով Աբիվկայով, դրսով, ամեն ինչով հանդերս է սսեմ չարչարանքնա։ Նիվո Волголада, крошится пороги, как плитка шоколада. Он свеж, ты знай, этот трек врубай. По Москве с мощным рёвом свой вас гоняй. Полтора литра под капотом у авто. Обороты скачут вверх-вниз, что-то не то. Но это Нива Волголада, Нива Волголада. Ты прошёл все круги ада, когда... Մի փոքր էլ անդրադառնանք այս հետաքրքիր մարդու կենցաղին։ Իմիջայլոց սա ոչ թե բնակարան է, այլ ավտոտնակ։ 71 թվից ես ձերքի հետ սա սկսելա կառուցվել։ 79 թվականից ես ձևի արդեն ինքը գործում է, գործում է ինչ առումով։ Հավաքում ենք, նստում ենք, կոֆե ենք խմում, չի զիջում բնակարային պայմանների, տելևիզորով, մագնիտոֆոնով, DVD-ով, ամեն ինչով հանդես, բոլորը տեսնում եք, ամեն հնարավոր բանը նստելու, ուրախանալու հնարավորությունը կա, չեմ ասում շատ մեծ մասշտաբի, բայց մի 2-3 հոգով զբաղվելու լրիվ հնարավորությունը կա, էլի։ Կարող եմ այդ ոչկերքից ես հյուրասիրել, կարամ էստեղից հյուրասիրեմ։ Նվերներ շատ ունեմ, օրինակ այն ժամացույցը ինձ տվելա շատ եզակի ժամացույց է, հետևի մեքենայի ապակու նման։ Այդտեղ մենք նստում ենք, այդ բառը կարող եմ ես ցույց տալ, մոտ 100 տարվա կոյնակ է։ Ներքևում իսկական արեստանոց է, որտեղ էլ պատրաստվել են ցուցադրված դետալները։
Այսպիսի աշխատանք տանելու և արդյունքի հասնելու համար նախանձելի սեր ու նյարդեր են պետք։ Դե ինչ, երկար ու առողջ տարիներ մաղթենք ձյաձ Ժորային և գնանք նախանձից մեռնելու։ Իսկ նա կմնա նույնքան բարեսիրտ և ուղախոս, ինչպես որ հիմա է։ Շատ հրաշալի հաղորդաշար է, եպ կարելի ասել իրոք մասնագիտորեն մեքենայի ամեն ինչը մեկնաբանելու տալու համար, ես ողջունում եմ ձեզ, ողջունում եմ կանան ճանապարհ եմ ցանկանում, և ես սպաս հույսով եմ, որ ձեր եթերը երկար-երկար տարիներ կգնա։ Нива Волгограда, Нива Волгограда, крошатся пороги, как плитка шоколада. Он свеж, ты знай, этот трек врубает. По Москве с мощным ревом свой вас гоняет. Полтора литра под капотом у авто. Обороты скачут вверх-вниз, что-то не то. Но это же Нива Волгограда, Нива Волгограда. Дер երկար ժամանակ այս տակուկ անկյունում կհավաքվեն Գյորգի ընկերները մի բաժակ սուրճի շուրջ զրուցելու։ Ուսանք, որ նրանց թվում կլինենք նաև մենք։ Դուք կարող եք բաց թողած հաղորդումները դիտել մեր պաշտոնական կայքում autodrive.am։ Իսկ մենք կգնանք մեկ այլ հին ու բարի մեքենայի հետքերով։ Թե արտասահմանյան, թե ռուսական արտադրության մեքենաների մեջ շատ քչերը կարան լինեն, շատ քիչ մեքենաներ կարան լինեն, որ կարան այս մեքենայի հետ մրցեն և ինչ-որ հաղթեն։